Apple ընկերությունը սերտիֆիկացրել է Ucom-ի 4G LTE Advanced ցանցը։ Դրանից օգտվելու համար Ucom-ն առաջարկում է նախ թարմացնել հեռախոսի օպերացիոն համակարգը մինչև iOS 10.3 տարբերակ։ Սեղմելով LTE 10.2 iOS-ում մեզ Apple-ը տեղեկացնում է, որ այս ցանցը սերտիֆիկացված չէ եւ հնարավոր են խնդիրներ։ Այստեղ արդեն տեսնում ենք, որ ավելացել է ակտիվացնել 4G ցանցը, ակտիվացնում ենք 4G ցանցը եւ օպերացիոն համակարգը մեզ չի տեղեկացնում, որ ցանցը սերտիֆիկացված չէ։ Թարմացումից հետո միանալով ցանցին բաժանորդը կխնայի հեռախոսի մարտկոցը ու խնդիրներ չի ունենա զանգերի, SMS-ների, ձայնային հաղորդագրությունների եւ բջջային տվյալների հետ։ Ի դեպ, Ucom-ի 4G LTE Advanced ցանցը միակն է Հայաստանում, որը սերտիֆիկացրել է Apple ընկերությունը։ Մաքսիմալ օպտիմալ լուծումն է տրված ցանցի եւ հեռախոսների աշխատանքի համար, որը բերում է նրան, որ հեռախոսների մարտկոցները ավելի ուշ են նստում, ավելի որակյալ ծառայություններ է ստանում բաժանորդը։ Ucom-ն օգտագործողներին խորհուրդ է տալիս միանալ Ucom-ի 4G LTE Advanced ցանցին եւ տեղեկացնում, որ չսերտիֆիկացված ցանցում օգտագործողի հեռախոսի մարտկոցի աշխատանքը, զանգերը, SMS-ները, ձայնային հաղորդագրությունները եւ բջջային տվյալները կարող են վնասվել։ Նելի Հարությունյան, Ժամը լրատվական։